Բարև ձեզ հարգելի դիտողներ, եթերում գաղտնագրերի շտեմարան հաղորդաշարն է, այսօր իմ հերթական հանդիպումն է ձեզ հետ ուղիղ եթերում, շնորհակալ եմ բոլորից, դիտումների համար, դիտեք իմ հաղորդումը և հարստացրեք ձեր հոգևոր աշխարհը, քանի որ այսօր ապրում եք մի այնպիսի ժամանակաշրջանում, երբ հոգևոր արժեքները արդեն դարել են սին և անիմաստ, քանի որ այսօր հոգևոր աշխարհը գտնվում է անմխիթար վիճակում, նվաստացված վիճակում, քանի որ այսօր մենք ապրում ենք մի դարաշրջանում, երբ գերիշխում է նյութապաշտությունը, որտեղ գերիշխում է հարստությունը, որտեղ գերիշխում է իշխանությունը, դրանով է պայմանավորված այսօրվա մեր պարտությունները, դրանով է պայմանավորված այսօրվա մեր նահանջը և դրանով է պայմանավորված բոլոր մեր կորուստները, մենք հետադարձ հայացք ձգենք մեր անցյալի, գրեթե 12,000 տարի, գրեթե 10,000 տարի, աշխարհի քաղաքակրթությունը դուրս է եկել հայկական լեռնաշխարհից, հայկական լեռնաշխարհ եղել է քաղաքակրթության օրան, հայ մարդը եղել է աշխարհի քաղաքակրթության դրոշակակիրը, հայ մարդը եղել է աշխարհի քաղաքակրթության ուղեցույցը և ուղենշանը, այո, վերջին 2000 տարիներին, երբ մենք խառնվեցինք այլ ազգերի հետ և մեր հոգևոր արժեքները բաժանեցինք բոլորին անխնա և սննկացանք մենք, դրա փոխարենը մենք ձեռք բերեցինք նյութականը, տենչացինք հարստության և փողի համար, այդ է պատճառը, որ այսօր ապրում ենք այսպիսի իրավիճակում, ուրեմն նորից մենք դառնանք մեր ակունքների, մենք նորից մաքրենք, ախտահարենք մեր հոգիները և լցնենք հոգևոր արժեքներով, նորից մենք վերցնենք դրոշը և շարժվենք առաջ, այո, մեր քաղաքակրթության դրոշը մենք պետք է վերցնենք մեր ձեռքը, այսքանը որպես նախաբան այսօրվա իմ ելույթին, այժմ ես կանցնեմ իմ հիմնական այսօրվա նյութերին, այսօր ես ձեզ կգաղտնազերծեմ մեր այբուբենի մեջ թաքնագրված առեղծվածային 666 թիվը և 777 թիվը, ինչպես նաև 9999 թվերը, այո, ես ասացի առեղծվածային, քանի որ բազմից եմ լսել, որ ասում են դա սատանայի թիվ է, դա չարի թիվ է, այն մարդիկ, որոնք գիտեն իրականում այդ 666 թվի գաղտնագիրը և մտածված անվանում են դա սատանայի թիվ, այդ մարդիկ հայ մարդու, հայ տեսակի թշնամիներն են, նրանց հակառակորդները, քանի որ քիչ հետո դուք կիմանաք իրականում 666 թվի իրական գաղտնագիրը, բայց մինչ այդ ես սկսեմ նորից մեր այբուբենից, այո, մեր մեսրոպյան այբուբենից, մեր աստվածատուր այբուբենից, նորից և նորից, մեր այբուբենը դա աստվածների այբուբենն է, դրանք միայն գրել են մեր աստվածները, մեր այբուբենը, մեսրոպյան այբուբենը ունեցել է 7 ձայնավոր և 1 կիսաձայն, այդ 7 ձայնավորների և 1 կիսաձայնի ընդհանուր թվայի կարգաթվերի գումարի արժեքը 111 է,
իսկ 28 բաղաձայների գումարի կարգաթվերի հանրագումարը 555, այսինքն 111-ին գումարում եք 555, 666, այսինքն Այբուբենի 36 տարերի կարգաթվերի հանրագումարը 666 է։ Քիչ հետո դուք կիմանաք իրականում ինչ է գաղտնազերծված 666-ի տակ, բայց այժմ նորից ես խոսեմ մեր Այբուբենից։ Մենք նորից ես ձեզ հիշեցնեմ անցյալ իմ հաղորդումների ժամանակ Արարիչ Աստծո մասին, որ նա արարեց արերին, այո, առաջի մարդուն, արերին, այսինքն արմեններին, այսինքն արիական ցեղերին, այսինքն արմենոիդ ռասային, այո, և նրա կարգաթիվը դրեց 6, ինչպես նայում եք այստեղ կարգաթիվը 6, այսինքն մարդու կարգաթիվը 6 է, նա ծնվեց, ուրեմն իրավունք ունի ապրելու որպես մարդ։ Նորից դիտարկում եք հավասարասրուն եռանկյունը, անկյունային տառերը կարդալիս ստանում եք ասկ, այսինքն նորից և նորից ես կրկնեմ, ասկ նշանակում է Աստծո խոսք, այո, մենք խոսում ենք մեր աստվածների լեզվով, մեր լեզուն հայ Աստծո լեզուն է, ուրեմն վերցանենք մենք ասկ բառը, նայում եք, ասկ, կարգաթիվը A1, S29 և K36, գումարում եք, ստանում եք 66, նայում եք, հաջորդ Այբուբենի կարգաթվերը 666, ուրեմն այսպես, մարդ ծնվում է, ուրեմն ինքը արժանիք ունի ապրելու և նրա կարգաթիվը 6 է, սովորում է Աստծո լեզուն, նա ուրեմն գիտուն մարդ է, իմաստուն մարդ է, կրկնակի մարդ է, դրա համար մեր պապերը, մեր նախապապերը ասել են, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես, իրենք էլ իրենց նախապապերից են լսել, կարող է և նախապապերն էլ մեր հայ աստվածներից են լսել և փոխանցել են մեզ, մենք էլ կփոխանցենք մեր թոռներին, ուրեմն 66-ը դա նշանակում է, որ կրկնակի մարդ, իմաստուն մարդ, գիտուն մարդ, նայում եք 666, այսինքն դու եթե տիրապետում ես Այբուբենի բոլոր գաղտնիքների, ուրեմն դու սուրբ մարդ ես, ուրեմն դու սրբադասված մարդ ես, ուրեմն դու Մեսրոպ Մաշտոց ես, ուրեմն դու նարեկացի ես, այո, այն մարդիկ, որոնք կարողանում են տիրապետել Այբուբենի բոլոր գաղտնիքներին, ուրեմն նրանք սրբադասված մարդիկ են։ Այդ կանով ես կարողացա ձեզ բացատրել, ցուցադրել, հավատացնել, որ 666 թիվը դա սրբադասված մարդկանց կարգաթիվն է։ Այժմ մենք գաղտնազերծենք 777 կարգաթիվը, որպեսզի 777 թվին անցնեմ, հիշեցնեմ ձեզ նախորդ իմ հանդիպման ժամանակ հայ Աստծո կարգաթիվը, վերցանենք այն նորից։ Հայ, նայում եք, H16, A1, J21, գումարում եք, ստանում եք 38, 3-ին գումարում եք 8, 11, անցած հաղորդումների ժամանակ ես ասացի, որ այդ 11 կարգաթիվը աստվածները դրել են իրենց վրա պայմանական, որպեսզի մեզ հուշեն, որ իրենք երկիր մոլորակ են եկել երկրորդ տիեզերական արագության, այո, միայն ու միայն հուշելու համար, բայց իրենց իրական կարգաթիվը ավելի բարձր է, քանի որ նրանք եկել են տիեզերքից, ուրեմն իրենց կարգաթիվը պետք է լիներ տիեզերական։ Այժմ կվերցանենք ու կիմանանք։ Այժմ նորից
դիտարկում ենք հայ անունը Հ 16, այո, վերցանում է, ստացվում է 7։ Նախորդ հանդիպումների ժամանակ ես ասացի Հ դա Հ մարդու անուն է, ազգայուն մարդու անուն, ազգայուն մարդու կարգաթիվ, այն մարդիկ, որոնց մեջ չկա Աստծո արյուն, ուրեմն նրանք ազգայուն մարդ են, եւ նրանց կարգաթիվը 7 է։ Ուրեմն այն մարդիկ, որոնք ազգայուն մարդ են եւ կարողանում են տիրապետել արեգակնային տիրույթի բոլոր գաղտնիքներին, նրանք կրկնակի ազգայուն մարդ են, նրանք իմաստուն մարդ են, նրանք դիտուն մարդ են։ Նայում եք, այս արեգակի կարգաթիվն է։ Ուրեմն կարգաթիվը 14, 2, 7, իմաստուն մարդ, գիտուն մարդ։ Այժմ նորից շարունակենք մեր գաղտնագիրը։ Նայում եք, հայ, երկրորդ հնչյունը, ա հնչյունը։ Ա հնչյունը դա խորհրդանշում է Աստծուն, այո, դա խորհրդանշում է առաջին, այսինքն ա հնչյունը գտնվում է հավասարասրուն եռանկյան գագաթի, նա առաջինն է, բայց ոչ միակը, ընդհանրապես հավատացեք, տիեզերքում չկա մեկ հասկացողություն, չկա մեկ Աստված հասկացողություն, կարող է նա լինել գերագույն Աստված, Աստվածների Աստված, բայց ոչ միակ Աստված։ Ուրեմն հայ Աստվածը դա գերագույն Աստվածների մեջ։ Հաջորդ հաղորդումների ժամանակ ես կպարզաբանեմ եւ դուք կհամոզվեք, որ Աստվածներն են լինում տարբեր աստիճանի։ Ուրեմն այդ այի մասին։ Այժմ նայում եք Յ հնչյունը, կարգաթիվը 21։ Երկուսին գումարում եք 1, 3, 21-ը բաժանում եք 3-ի 7, այսինքն 21-ը իր մեջ պարունակում է 3 հատ 7, նշանակում է, եթե դու ազնվայրուն մարդ ես և տիրապետում ես տիեզերքի բոլոր գաղտնիքներին, ուրեմն դու Աստված ես։ Այո, այն մարդիկ, որոնք տիրապետում են տիեզերքի գաղտնիքներին, ուրեմն նրանք Աստվածներ են։ Այո, դրա համար տիեզերքից եկել են մեր երկիր մոլորակ Աստվածները։ Այսքանով ես կարողացա բացատրել 3-7-ի իրական գաղտնագիրը։ Այժմ մենք վերցանենք 9999 թվի գաղտնագիրը։ Այդ վերցանելու համար նորից նայում եք մեր այբուբենին, վերջին տառը Ք։ Ուրեմն մենք ունենք բառեր, ասում ենք հայրենիք, երկինք, ուրեմն միտք, կարծիք, այդ բոլոր բառերը ինչ որ ձևով ցույց են տալիս չափորոշիչ, չափանիշ, ինչ որ բանի չափանիշ։ Ուրեմն մենք վերցանենք, քանի որ այբուբենի 36-րդ հնչյունն է, վերցանենք 36-ը։ 3-ին գումարում եք 6, 9։ 9 դա երկիր մոլորակի տիեզերքի կարգաթիվն է։ Այսինքն 9-ը դա տիեզերքի կարգաթիվ է։ Այո, տիեզերք ասելիս մենք նորից հանդիպում ենք Ք տառի, չափորոշիչ, տիեզերքի չափ։ Ուրեմն նայում եք, 36-ը դա բաղկացած է 4 իներից։ Նշանակում է, այո,
տիեզերքը քարաշերտ է, տիեզերքը քարաստիճան է, այժմ գաղտնազերծեք այն։ Առաջի 9 դա երկրային տիեզերք, երկրորդ 9 դա արեգակնային տիեզերք, երրորդ 9 դա համաստեղությունների տիեզերք, իսկ չորրորդ 9 դա ամբողջական տիեզերք։ Ուրեմն ամբողջ տիեզերքը բաղկացած է 4 իներից։ Ես այս կանով համոզված եմ, որ կարողացա որոշակի տեղեկություններ հայտնել ձեզ, բավարարվենք այսօր այս կանով, շնորհակալություն նորից բոլորի դիտումների համար, դիտեք իմ հաղորդումները և հարստացրեք ձեր հոգևոր աշխարհը, իսկ ես կաշխատեմ բավարարել այն։ Շնորհակալություն և ստեսություն ձեզ։